Morgens ist. Kann ich wieder, oder? Ballon oder hast du? Ich kann nicht Ballon. Mega wäre, mega stimmt, ich kann nicht an der.
Արմինեն չէ՞ տարի։ Դիսկաբուրողն է։ Դիսկաբուրողն է։ Գիտեմ, վիճակցան դրա։ Այս ավտոների վրա էլ էլի ժեշտերը բան ընկել։ Դուրգարյան գնաց հիվանդանը, չէ Արմենիա։ Հա, հա։ Իվերկյան ես կոմ։ Նշված ռեդիներ խողովակի դորս մասնացի հայտարարության հանդիսանում է եղուկ գազի լիցքավորման խողովակ։ Եզրը գտնվում է գազի լիցքավորման սարքի մոտ, իսկ վերջնամասը դեպքի վայրի զննության պատինքից գտնվող կարմիր գույնի տարային միացված վիճակում։ Հնարավոր է դա անջատել վերցնել։ Այն աշխատում է։ Որը։ Որը։ Հնարավոր է շեգոր չլանքը։ Միացված է։ Ջուր տամ նոր է։ Չէ, ջուր չենք կարում։ Բայց այս Thank you.
İnkı tohum açı, gaza tohum. Esirame çi gazna, çe tohum. Çe? Esas bankını kapatın bir koyan ne çiğ etmeli de. Մետաղական գազի ըստ երևույթի գազը տարա, որը գտնվում էր ավտոմեքենայից։ Երեք մետաղական գազ նշված գազի տարայից։ Երկու մետր հեռավորության վրա դեպի աջ կողմ գետին վնասված վիճակում ընկած էր կոտրված էլեկտրական կշեր։ Ըստ մասնակցի հայտարարության նշված իրերը վթարի արդյունքում դուրս են թռել ավտոմեքենայից։ Մյուս բանոնը որտեղ է։
Ո՞ր էր մասնակիցը։ Ասա։ Էլ որտեղ կա։ Էսի ո՞նց հասնի հայտի Արունն է։ Շված։ Դասընթացականի դրոնը մասնակից ֆիզիկական գործողության մասնակից Դավիթ Ավայանը մարտացույց արեց։ Հերթական հեղուկ գազի մետաղական տարար եւ այդ արարեց, որ Շաստարան նույնպես պայթյունի արդյունքում հայտնվել է պայթյունի արդյունքը հանդիսացող ավտո մեքենայից դուրս թռած վիճակում հայտնվել է նշված բարեկամը։ Այս էլ լուսին է։ Սպեժույա, չէ էտ ավտոները։ Շտաբոգնությունը չէ տարել։ Շտաբոգնությունը տարել։ Շտաբոգնությունը Եղվարդի թե Երևանի։ Եղվարդի շտաբոգնությունն է եկի։ Տարեն Արմենա, որտեղ Դուրգարյանը գնաց Արմենիա, պետը, հա։ Իրան վիրա որ բերել են ստե թե շպրտվել է։ Հալից վալնային։ Շպրտել աստ իրան, հա։ Շպրտել աստ է, ստե ինքը արդեն արյան մուրուս տավում է, տեղափոխվել է։ Քանի մետր կլին դեղից ստե։ Հա, հապեցի, դե հա, 12 մետր։
Իսկ լիսկավորվելու ժամանակ է եղել։ Հա, լիսկավորվել են, այս լիսկավորվել։ Պայթել։ Ինձ ֆանշան, ընդհանրապես ծաշումը ցույց է տալիս։ Էսի վերը գազի է, օդ գազի չի։ Բայց էս ինչ կապի ունի։ Ինչ կարա։ Այո, գազի բալոն դրած ավտոյի մեջ։ Էկինա, կիլեր էլի։ Հեղուկի գործարանը։ Հեղուկի գործարանը մի քայլ արա։ Համի էսի հեղուկա։ Էսի հեղուկա։ Էսի իրավունքն էր դրա։ Չէ, իրավունքն էր։ Ապօրինի գործունեությունն է ծավալ, էլի։ Սելան, այս հալանդը ծախելուց արել հեղուկ գազ։ Եկ էստեղից գազը լցել է տարը։ Չէ, օդ գազը իր ավտոն, օդով քշվելուց արել է։ Իսկ հեղուկը ծախելուց արել է ինքը։ Հա։ Բա տերը ուր է ավտոն։ Բազմն է։ Հա։ Իրան բան չի եղել, չէ։ Չի բան։ Բայց ես լիսկավորողը պետք է ուշադրել ներ այդ դեպքում։ Չեն կարա տենը։ Հա, հա։ Ֆիզիկապես չէ կարա։ Հա, լավ, այդ ուրիշ բան։ Քերջը որ իմանա չերել։ Հայնա, բայց իրա շորն է, էսա։ Էսի լիսկավորողի շորը կլի։ Երևի, բայց ես ինձ զանգած չքում ասում։ Կամ։ Հա։ Կարող ես դու գալ։ Ստեզ դու շերտ, օդը չճովես, ես չճովեմ։ Ես հատես հեղու գազի լիսկավորումը, որ ինքը օգտագործում է, չլանգներն է։ Հենա բանանը։ Հա։ Հա, այդա։ Ես հատես եվ անջատի քոլուսը։ Այսա։ Ինքը օգտագործ հեղու գազով զբաղում։ Բայց կարճ ոնց որ բենզինը մտել է դառնում։